Իսպանիան ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը ընդունած երկրների շարքում ավելացավ նաև Գերմանիան։ Հայաստանի դեպքում արդեն ժամանակը չի անցնելու պահանջատիրությանը հստակ կետերով։ Ես համամիտ լինելով ձեր բարձրաձայնած խնդրին, ուրիշ բան եմ ուզում ասել, ոչ թե Հայաստանը, այլ հայություն, երկու տարբերակում, խնդրում եմ։ Հայաստանի Հանրապետությունը, այո, իր արտաքին քաղաքականության ձիրում ներգրավել է ցեղասպանության ճանաչման արդի չանկեր ներդրում, Հայաստանի Հանրապետության ձնուն տվող փաստաթուղթը անկախության մասին հռչակագրի 11-րդ հոդվածը, դա նախադեսում է, Հայաստանի Հանրապետությունը աջակցում է, նպաստում է, ոչ թե պահանջում է, հասկանում եք, չէ՞, ինչու, և դա շատ բնական է, իմ հայրս, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, բայց նրանք հայ են, նրանք դուժած են, չէ, իրենք ապրում են Սպիրկում, չէ, իմ բոլոր բարեկամությունը, Արգենտինայից Վանկուվեր, Կանադա, հա, Ռուսաստանից Լիբանան, չէ, այդ բովանդակ հայությունը 10 միլիոնից ավելի ցեղասպանության անմիջական զոհ է, հա, հրաշքով մազապուրս եղած մեր այդ սերունդի շարավելները, չէ, ուստի պահանջատիրությունը, այո, 2015-ը հերիք է, այրերորդ դարևից է 15 թվականի մեծ եղերնի, որ այլևս հայությունը անցնի հաջորդ տուր, հաջորդ տուրը ձեր նշածն է, պահանջատիրություն, պահանջատիրությունը ունի մի քանի կատեգորիա, որով պետք է հանդես գանք, առաջին, իրավական, ինչու, ցեղասպանությունը եզրույթը, հենց այդպես փար չի, համեմատով ասում է Ֆոլկիա մորդ, Հարը, այսինքն ցեղասպանություն, գենոցիդ բառը օգտագործվեց Բանաձևում շատ հստակ, որ դեր ունեցած գենոցիդ է։ Սա ինչ է Իրանից ներգրավում։ Եթե գենոցիդ է, եւ եթե այդ պետությունը ճանաչում է, ուստի գենոցիդը շատ հստակ Բանաձևում ունի։ Միացյալ Ասկերի գազմագերության 1948 թվականի կոնվենցիոնը դա, չէ՞, որտեղ հոդված առնված նշված է ցեղասպանության ճանաչման դեպքում ինչ պատժամիջոցներ կա։ Այդ գործադրողին մեղսարցողին, այդ դիլինքը կուսակցունը, ծախ կուսակցունը, դիգին ուլայել կմորաստեր ներգասում էր, այո, դու պատկերացում եք եզ է, Գերմանիան ընդունելով հանտերս, կարավարությունը որոշի փոխադությունդա, ում միգի դա, այստեղ է ներգայացնող պետական միավորը, քաղաքական միավորը, դա Միացյալ Ասկերի գազմագերության մի իրավատան, ինչպես Իսրայելություն, այդպես էլ Հայաստանն է, չէ՞, Հայաստանին դա օդուչրի նման է պետք, հա, մենք այսպիսի իրավիճակից դուրս կգանք, պատկերացրեք միայն Թուրքիայի Հանրապետության ներսում, այս Ռեջեփ Թայիփ Էրդողանի իշխանության օրը, այդ թադակնությունները, որ ի նվազ հայության ավարտվում են, այդ մեր գալվածները, որ չէ, բռնակրված է մեզից, ելենք նստանում, մեր ամբողջ դպրոցները, եկեղեցիները շուտ չեն քաշել, մենք ինքնապահ վիճակի մեջ ենք, մենք խնդիր չունենք նյութական, հասկանում եք, հա, Իստանբուլի եսից ավելի մերն է, Իստանբուլի եսից ավելի, իմացել է, չիմացողներին եմ ասում, Հայաստան Հանրապետության պետական բյուջեի 20 կամ 30 անգամ ավելին է, դրա վարձականության փողը հերիք է մեզ, պատկերացրեք ցեղասպանության համար նյութական միայն, հա, փոխադուցումը քանի միլիարդների կբերի, ուստի իրավական կատեգորիա, հա, որը ճանաչում է ցեղասպանությունը իբրև այն ժամանցելի հանցագործություն, այսինքն ոնց որ մի ռոպե առաջ է դեր ունեցել, եթե ասում ես ցեղասպանություն, ոնց որ ասում է ջադրագու շախմատում են ասել, ձերս տվել խաղա, ձերս տվել խաղա, հիմա մենք պետք է անցնենք արդեն այդ երկրորդ փուլին և պահանջատերի անով անտեսկանք իրավական, երկրորդու գույքային, իմ ընտանիքի անունով Ասպանյանների, հա, ուրեմն գույք ունենք մենք Արևմտյան Հայաստանում, և իմ Բաբիդիս անունով եղած հողում այսօր նավտավորը, այսինքն ես պիտի դառնայի Սաուդյան Արաբիայի կամ Կատարի, այսպես ասած, այդ շեյխերի ունեցած հարուստության դեր մարդ, որ այսօր Հայաստանի Հանրապետության մտավորականի կեցվածքով բազի գոյատևում է, հա, այդ իմ եղածի վրա Թուրքիան է նստած, Թուրքիան է շահագործում, Թուրքիան է շահագործում, չէ, ուրեմն, բայց դա պատկանում է Հացպանյանին, ուրեմն ես ինձ պատկանողու ետ ստանալու կարգավիճակ պետք է ձեր բերեմ, սա նշանակում է թադակնություններ, ինչ կան ուզեք, եդերի պետք է անհատական, միութենական, համայնքային, հա, բան է, և իրավական ես հարցը պիտի իրավապանները ձևակերպեն ու տնեն սրա ժամանակն արդեն, պետք է արդեն այդ պահանջատիրական յուրականչուր գետը ձևակերպված իրավականորեն տրվի սեղանի վրա և Գերմանիան աջակցելու է դրան, որպեսի Թուրքիան այդ փոխադուցման հարցը լուծի,
ես խոսեցի միայն իրավական եւ գույքայինի մասին։ Գույքային եւ իրավականից հետո կա փառոյական վնասի փոխադրություն, պատմամշակութային արժեքների ոչնչացման, չէ՞, փոխադրություն։ Պատկերացնում եք, երկու շաբաթ հետո մեր երկիրը այցելելու Հայաստանի Հանրապետություն Բրոմի Բաբը, չէ՞, ուրեմն առաջին քրիստոնյա պետությունը այցելելու Բրոմի Բաբը եւ քրիստոնեական ամբողջ արժեքների, այսպես ասած, ոչնչացման նրանց եւս ցեղասպանության արդիվ խոսք գասի այստեղ, որովհետև ինքը լինելու Գյումրիում ճիշտ Անի մայրաքաղաքի մեր դիմացը եւ երեւի Անին ալգտես մի աչքերով այդ 1001 եղեցիներով հայտնի մեր մայրաքաղաք Անին եւ այդտեղ երեւի դա ամբողջ քրիստոնեական համայնքյանունից ինչ որ խոսքով հանդես կգա, որը իրական է։ Պարոն Հասպանյան, այս ճանաչումը Գերմանիայի կողմից արդյոք դեմարշ չէ Թուրքիա-Գերմանիա հարաբերություններում եւ արդյոք Գերմանիան չէր ուզում ինչ որ բան հասկացնել Թուրքիային։ Այո, դեմարշը շատ ճիշտ է ձեր նկատառումը, ես լիովին համաձայն եմ ձեր մտքի հետ։ Դեմարշը եւ այդ դեմարշը երկու բանով է պայմանավորված։ Առաջինը, իրենք Եվրոպան հասկանում են, որ Թուրքը պիտի Եվրոպա չմտնի կամ սահմանապահվի այդ կանով, ինչ կանով որ կա։ Իսկ Նիկի Մերկելը այդ Սիրիայից փախստականների Իրաքից, չէ՞, ամբողջ մի հոսք որ դեղ ունեցավ, չէ՞, ու ամենամեծ հոսքը թե մի Գերմանիա դեղ ունեցավ, 1 միլիոնի մոտ բան խոստացել է Թուրքիային, չէ՞, որ նրանց ետ վերադարձը ապահովելու դեպքում Թուրքիայի փախստական հատվածը, նույնիսկ նրանց նպաստները նյութական ապահովելով, հա, իրենց կենցաղը, բան եւ այլն, թույլ դա, ուրեմն հոկտեմբեր ամսից սկսյալ, նույնիսկ թվական է նշվել, 16 հոկտեմբերից Շենգենյան ուրեմն կոդի ազատ ելքումուտք Թուրքիայի քաղաքացիների համար։ Սա երևի Եվրոպան չէ պատկերացնում, պատմական քրախ է։ Այդ որ 1460-ներին չի կարողացել Սուլտան Սուլեյմանը գրավել Վիենան, այս մի անգամ շատ հանգիստ կգրավեին ներսից, ոչ միայն Վիենան, Բերլինի, Բրյուսելը, Ամստերդամը, Փարիզը, Լոնդոնը, հա, միապ թուրքական արշավ պատկերացրեք, Շենգենյան, վիզա չի գա, Թուրքիայի եսը Եվրոպայում, առանց խնդրի, հա, վերջ, դեմոգրաֆիական վիճակը կփոխվի այդտեղ։ Եվ այդ արշավան կգասեցնելու համար, համար մեկը Մեծ Բրիտանիան, Դևիդ Քեմերոն, համար երկու Ֆրանսուա Օլանդ, իմ նախագահ, Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, հանդես եկան շատ խիստ հանդարտումով, որ Գերմանիայի նման գեցվածքը, հա, Եվրոպայի շահերից չի փոխվում, Գերմանիան մնաց առանցին։ Ավելի ճիշտ եթե որ ասեմ, Գերմանիան պետք է դա ընկալեմ Մերկել, CDU, որովհետև Գերմանիան Մերկելը չէ, այո, ճիշտ է, այսօր ընդրված, վստահված Գերմանիայի ժողովրդի կողմից Բունդեսկանցլերն էին, վարչապետը, բայց իր քաղաքականությունը հարիվճել Գերմանիայի պետական շահերին։ Գերմանիայում ևս շատ խլդումներ աղավես վերջին 1 տարին, Մերկելը բան այդքանի չի ասել ժողովրդականություն, էլի, հա, սոցիոլոգական արդյունքներով յուրականջուրը դեսնում եմ, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոտ աշխատող Անգելա Մերկել, դիզավող, նսեմացնող, հա, հոտվածներ, երկուշ թերթեր են կրում սա։ Էրդողանը ինչ ասում է, Մերկելը դաբրոյ է դալիս, այո ասում, գնկում է եւ այլն, խայդարակ է վիճակ, որ Գերմանիա ամենահսկան է քերոսկա պետությունը ամբողջ Եվրոպայի, հա, տնտեսապես ամենահզոր, ամենակայուն, ամենաստաբիլ, հա, վիճակում, ինչ որ Թուրքիան փեշքեշ, հասկանում եք, Գերմանիայի պետական քաղաքականության շատ ձեռնդու է այս իրավիճակը, ասին իրենց պետք էր մահանա։ Այդ իմաստով ես մի քիչ ինձ վիրավորված եմ զգում, որ հայոց ցեղասպանության իրողության աներկելի փաստը այո օգտագործուեց այս առումով, պետք է դա մենք խոստովանենք, հա, բայց ասում եմ երկու երնեք մի դեռ չի լինում, շփախտաբար, հա, ավելի լավ ուշ կան երբեք բանով, ուրեմն դեղի ունեցավ այդ ինչ դեղի էր ունեցել, բայց ինչպես ես իմ խոսքի սկզբում ասեցի, ի սկզբանե Մերկելը եւ Գերմանիայի բոլոր քաղաքական ներկայացուցիչները Թուրքիային հաղորդել են այս մասին, որ դեղի ունենալու սա, դուք եթե ուզում եք Եվրոպա մտնել, դուք պիտի եվրոպացի լինեք ձեր գրած արժեքներով, հա, մենք չենք կարող իսլամական, չգիտեմ, պատմական իրողությունը դրժող, մերժող, գարկավի ժողով Թուրքին Բեռլին հրավիրել, որ ինչ, դուք ասես տեղ ասես, չի լավ այդ բանը, երբ որ ես շատ լավ գիտեմ, ես եմ ամենից ծրագրավորելու քեզ դվել, որ դու անես դա, հա, ու դու դա մերժում ես, ես ոնց եմ իմ պատմության այդ հաշտվել, չէ՞, թե հրեաների ողջագիզման հոլոկոստի փողանություն են գալիս, դու ես պիտի հաշտվես, վերջ, միայն այդ դեպքում Եվրոպայի տրները կբացեն քո առաջ, դրա պատմությանը հաշտվի, դա շատ կարևոր բան, ինքը շատ լավ գիտի, այսինքն Գերմանիան, որ Թուրքիան չի կարող պատմությանը դնել ճիշտ հանգիստ, այստեղ որ Թուրքիան խորին,
Թուրքիայի գմնա միայն անունը դրանից, ասում անուն գա, անանուն չի գա։ Թուրքիայի հարաբերությունում չի գա 1 մետր քառակուսի տարածք, որը թուրքա պատկան լինի, քրդա պատկան լինի, չերքեզա պատկան լինի, լազա պատկան լինի, ոչ, ոչ և ոչ։ Ուղիղ երկրի կեսը, ծախ կողմը, դեպի արևմուտք, հունական, Անատոլիա կոչված տարածքն է, կեսից, դեպի այսպես ասած Արցախ, դեպի Հայաստան, մեր կողմում ամբողջովին Հայաստան, ամբողջովին ուղնուցուցով, այսինքն հույների եւ հայերի երկրի բռնազավթած մի պետական միավոր, որը Եվրոպայի եւ Ամերիկայի միացյալ նահանգների եւ նաեւ Ռուսաստանի տաշնային աջակցությամբ ոտքի է։ Հիմա սրան արդեն ժամանակ եկել է, որ այսպես ասած իրերը կոչեն իրենց անուններով, Գերմանիան արեցրա, Գերմանիան իրերը կոչեց իր անուններով, ու մենք պիտի այսօրվանից կրխարգի ստնենք սեղանի վրա և սկսենք լուրջ գործանել։ Մեր արդակին գործերի նախարարությունը 24 ժամյա աշխատանքից պետք է անցնի մի սուպեր ժամանակահատվածի 48 ժամային աշխատանքային ռեժիմի մի օրվա մեջ տեղավորելու։ Մեր ամբողջ դեսպանները պետք է անընդհատ ամենուր աշխարհի ցանկացած գետում սկսեն այս փաստարկի հիման վրա այլ վերություններին ներգրավել։ Հարցրասավ դիվան բաշուս։ Դիվան բաշեն, այո, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ևս ընդունեն ցեղասպանության փաստը, այսպես ասած Թուրքիայի Հանրապետության վարչակարգը չի կարող այլևս շարժվել։ Ուստի քննարկ այլևս ոչ թե պետք է դժեր Թուրքիայի Հանրապետությունը, Անկարա, պետք է դժեր Վաշինգտոն դիսի, դա շատ կարևոր համբան է մեզ համար։ 3 խորհրդարանի նախագահ Պանաձևը ուրեմն հիմնավորելիս իր խոսքում ասեց, այժմ Թուրքիան պատասխանատու չէ դեր ունեցած մասին։ Սա միջանգյալ ասված բան է, Պանաձևում չի դա, բայց խոսք է, որ օդի մեջ է և երևի Գերմանիան հիմա այսօր դեսպանական չեն, դեսպանական հարաբերությունները կգախագայեն, կսարեսնեն, մի քանի շաբաթ կհողորդան, ցույցեր, ինքնարգիզումներ, թուրքական տրոշակներ, Գերմանիայի տրոշակ գվարեն և այլն և այլն, Գերմանիայի տրոշակ գվարեն ասելով Facebook-ում բում, 4.5 միլիոն մարդ արդեն գիսվել է, ուրեմն թուրքերը որ հետամնաց են, ուրեմն նկարը Թուրքիայի Հանրապետության քաղաքացիներին թուրքերն են պատրաստել, ուրեմն նկարում առաջին դեպքում Գերմանիայի տրոշակն է, երկրորդը Բելգիա, նրանք իրենց ծևերով են տարբեր, քույները նույնն են հերթականությունը, ասում եմ, խնդրում եմ չշփոթել Գերմանիայի տրոշակը Բելգիայի հետ, հանկարծ չվարեք Բելգիայի տրոշակը։ Facebook-ում բում է, այդ հետամնաց ժողովրդին այդ երկրի տրոշակն են ուզում ցուցանել, որ թուրքը ի՞նչ կիմանա, ասում է, ի՞նչ ի՞նչ գիտի, նույնիսկ ի՞նչ չէ, չէ, ժողովրդական խոսքը, կարող ա խես Բելգիացիների տրոշակը վարեն, հասկացել դրանով իրենց փաթաթեն, չգիտեմ ինչ էր անել, խես Բելգիան խաբար չէր դա փորձում։ Հա, ուստի դա իմիջայլուց եմ ասում ձեզ, որ այդ խորհրդարանի նախագահի պան Անգելա Մերկելը ևս 1 ժամ հետո Պանաձևի ընդունումից փաստայի ասեց, որ ինչ անունը Թուրքիան հզոր բնություն է, մեր տաշնագիցն է, բայց մենք նաև լավագույն պարտներն ենք Հայաստանի Հանրապետության, ու ես ամբողջը մենք անում ենք վերջապես ի վերջո Հայաստանը Սուպրեմպետություն և Թուրքիան հարևաններ իրար հետ սահմանագից, իրար հետ հզու կտնեն, և այդ պատմական իրողության փաստարկման հիմնավորմամբ սրանից հետո նոր ժամանակներ կան, դա Գերմանիայի պետական ողջույնն է, այսպես ասած։